Ինչն է Տիգրան Ավինյանի համար ավելի կարևոր, ծառը թե փողը։ Առողջություն։ Ծառը կամ փողը, չէ, ծառը։ Գեղեցկություն կու տայ քաղաքին։ Փողը իհարկե։ Որովհետև դա ենք տեսնում։ Փողը իհարկե, աթոռը և փողը։ Պարզ չի, փողը, փողը, ծառը ո՞ւմ ա պետք։ Ծառը անշուշտ բան ա, փողը իրան աղգին առաջ կտանի, ապրի ինքը։ Չեմ կարող ասել, բայց ավելի շատ ծառը երևի։ Կարծիք չկա։ Փողը, բա, հարց ա դա, իզուր տեղ հարց։ Ամեն մարդու համար փողը կարևոր է, ինձ համար էլ կարևոր է, Մգոյին համար էլ կարևոր է։ Ձեր կարծիքով։ Ես կարծում եմ, որ մեր քաղաքապետների համար փողը շատ կարևոր է, հետո մնացած բաները։ Ձեր կարծիքով ի՞նչն է Տիգրան Ավինյանի համար ավելի կարևոր, ծառը թե փողը։ Դե քիչ կա, էդի նախ Ավինյանը չի անում, ավագանու որոշումով են անում, փոխում են այդ ծառերը, ավելի, ասենք, անեց սաղարթներով ավելի լայնասաղարթ ծառեր են դնում, որտեղ այս ծառերը մի մաս իրանց արդեն ոնց որ ասած որակական հատկանիշները կորցրել են ու ոնց որ այդ ես լսում եմ մեկ-մեկ էլի այդ Բեգոյանը որ խոսում է, ասում է, որ դրանք արդեն բացի նրանից, որ անարդյունավետ են, դրանք ինչ-որ միջատներ են, ասենք, իրանց մոտ բան անում, որ, ասենք, ժողովրդի բնակչության համար էլ է վնասակար։ Դրա համար են փոխում, նեն չի որ, չգիտեմ, նպատակ, ինքնանպատակ չի պարզապես ծառերը փոխել։ Ուզում են ավելի լավ ելնի, ավելի, ասենք, հարմարավետ ելնի, ավելի, ասենք, սաղարթախիտ ելնի քաղաքը, այդ առումով։